Ողջույն արգելի հեռուստադի տողներ եւ համացանցի հետեւորդներ, բարև Սուրեն։ Ողջույն Դավիթ, խնդրեմ ասացեք ուր գնամ։ Այսօր ուղևորվում ենք Կոտայքի մարզ, դեպի Աբովյան քաղաք։ Գնացինք եւ ով է մեզ այնտեղ սպասում։ Անժելա Հեքիմյանը, Սուրեն։ Առայժմ չեմ ուզում գովազդել նրա ստեղծած, հիմնադրած ընկերությունը, բայց նա շատ հետաքրքիր զարդեր է պատրաստում, բիժուտերը։ Այո։ Եվ բացի այդ, նաև ավարտել է կոնսերվատորիան, ինձ թվում է պետք է պարզել ինչու չի շարունակում երգարվեստով եւ որոշել է իրեն նվիրել զարդերի պատրաստմանը։ Ինչպես նաև իմ տվյալներով շատ հետաքրքիր առանձնատուն է այնտեղ։ Դե գնանք, բացահայտենք։ Գնացինք։ Անժելա։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, որ համաձայնեցիք եւ շնորհակալություն, որ հյուրընկալվեցիք։ Ահա, դուրս կգաք, հա, մի փոքր հասկանանք որտեղ են գտնվում։ Մենք հիմա գտնվում ենք Աբովյան քաղաքում, նոր գյուղ։ Այստեղ մեր ամառանոցն է, ամառները ես գտնվում եմ ես հիասքանչ բնության գրկում, ստեղծագործում եմ այստեղ։ Իհարկե Երևանն եմ օրվա մեջ իջնում, բայց հետ եմ վերադառնում, որովհետև նախընտրում ենք այստեղ ապրել ամռանը, համավելի հով է, համավելի ոգեշնչող է ու ավելի տարածքը մեծ է։ Զարդերի դիզայներ, ճիշտ եմ, չէ՞։ Այո, ճիշտ եք։ Մեկնաբանում եւ միգուցե այստեղ հետարքիր քարեր եք գտնում, բեղում, թե։ Ոչ, այդպես չի, իմ զարդերը պատրաստում եմ բնական քարերից, բայց արդեն ոնց որ մշակված բնական քարերից։ Այստեղից ուղղակի ոգեշնչվում եմ, որովհետև բնությունը իր մեջ ուժ ունի, այդ ուժը փոխանցում է ինձ, տեսարաններն էլ ֆանտաստիկա, սա Հադիս սարն է ի դեպ։ Ահա։ Աջ կողմում գտնվում են Մասիսը եւ Սիսը, ուղղակի այսօր չեն երևում այդքան պարզ, բայց առհասարակ մեր պատշգամբից շատ տեսանելի է։ Դիմացի շենքը, որը Դիմացի շենքը եղել է դպրոց։ Դպրոց է, հա՞։ Դպրոց է եղել, ցավոք սրտի հիմա չի օգտագործվում, բայց հուսով եմ մի օր նորից այնտեղ կյանքով կլցվի։ Շատ լավ, գնանք դեպի ներս։ Այո, իհարկե, համեցեք, սա իմ պապիկի բարդիներն են, 8 տարեկան են արդեն։ Ահա։ Խոսքը հայտնի պապիկի մասին է։ Այո, խոսքը իմ հայտնի արտիստ Արմեն Մարությանն է եւ ամենակարևորը հայտնի լավ մարդ եւ լավ պապիկ, այո, իր մասին է։ Ահա, իսկ պապիկի ուղին չընտրեցիք, չգնացիք դեպի արվեստ, չնայած արվեստի առնչություն ունի ձեր գործունեությունը։ Հա, ես սա շատ ուղիղ եմ կապում արվեստի հետ, որովհետեւ սա ինձ համար ոչ թե պարզապես զարդ սարքել, զարդ պատրաստելա, այլ ես այստեղ դնում եմ հոգի, կյանք եւ արվեստ։ Ես դա ստեղծագործական փուլ եմ համարում։ Ես հիշում եմ ձեզ, որ դուք շատ փոքրիկ եք գալիս եք Սունդուկյան թատրոն, կուլիսներում եք պապիկի, տատիկի հետ անընդհատ այնտեղ, բայց այն ամենայնիվ չվարակվեցիք։ Ես մեծացել եմ Սունդուկյան թատրոնում, ներկայացումները անգամ անգիր գիտեի, ու այդպես տատիկս կատակով պատմում է, որ նստում էի առաջին այդ շարքում, եւ քանի որ բոլոր ներկայացումները անգիր էի արել, պատմում էի հանդիսատեսին, ասում էի հիմա այս ինչ դերասանն է գալու եւ սա է ասելու։ Այդպես պապիկս հասկացավ։ Երկու տուն եմ այստեղ տեսնում, որն է ձեր տունը։ Սա մեր տունն է, սա աջ կողմինը ձեր տունն է։ Այո, սա ձախ կողմինը իմ մորաքրոջ տունն է։ Իրենք հիմա ֆիզիկապես մեր հետ չեն, բայց հոգեպես միշտ մեր հետ են եւ մեր հիշողություններում են։ Այդպես։ Դե ինչ ցենք ասում, ինչ եք ցույց տալիս մեզ։ Ուրեմն նախ եւ առաջ, ո՞րն է ձեր մեքենա։ Ես մեքենա չեմ վարում, դա իմ եւ հայրիկիս մշտական բանավեճն է, ասում ա դու պիտի վարես, ես ասում եմ ես չեմ կարող, որովհետեւ չեմ սիրում։ Սեր չունեմ, սա իմ պապիկի մեքենան է, սա հայրիկիս։ Հայրիկիս մեքենան վարել եմ մի քանի անգամ, ինձ դուր չի գալիս այդ պրոցեսը, լարվում եմ։ Մի տեսակ իմը չի, վարդերը տատիկինս են, իրենք են խնամում անպայման, անգամ եթե մենք չենք հարմարեցնում գործերով գալ, իրենք միևնույն ժամանակ են գտնում, իրենց համար առաջնային է գալիս են, խնամում են։ Դե իհարկե այգին շատ ջերմ ու կանչող է։ Գիլաս ունեք։ Հա, գիլաս։ Ծաղկողում շատ գիլաս։ Ունենք գիլաս, ծիրան, այստեղ գտնվում է ծիրանը։ Վերևում ունենք նաև
այլ մրգեր, խնձոր, նաև այստեղ ունենք վարունգ և ձմերուկ։ Բրավո։ Էլի տատիկիս, պապիկիս։ Անժելա, ավարտեցիք դպրոցը և ուր գնացիք։ Ավարտեցի դպրոցը, ընդունվեցի Ռոմանոս Մելիքյան, ուսումնարան ընդունվեցի։ Ռոմանոս Մելիքյանում սովորեցի 4 տարի օպերային երգեցողություն բաժնում։ Ահա։ Դասական վոկալ, իմ շատ սիրելի Տամար Գյորգիևնայի դասարանից է, ես շատ սիրում եմ իրեն և սիրով էինք։ Մենք համագործակցում իրար հետ ինքին սովորեցնում էր, ես էլ սիրով վերցնում էի։ Հետո ընդունվեցի կոնսերվատորիա, իդեպ ուզում եմ ջերմ բարևներ ուղարկել իմ պաշտելի Գայանե Պարուրիևնային, ես իր դասարանից էի։ Շատ մեծ սիրով էլի ավարտեցի, բայց հասկացա, որ զարդերը պիտի զարդերով շարունակեմ։ Երկել եք երբևից է։ Երկել եմ, բեմում մեր քնությունների ժամանակ եմ երկել, որովհետև քնություններից հետո անպայման պիտի ունենայինք հաշվետու համերգներ, երկել եմ, սիրում եմ շատ, ուղղակի զարդեր ավելի, իմ սիրտը շատ տաք է զարդեր վրա, ես զարդեր պատրաստում եմ մանկուց, 6 տարեկանից, ես կտրում էի կոկակոլայի շշերը, վրան պատատում էի լենտեր, և դա դնում էի ձերքերից և ասում էի, որ այդպիսի բրասլետներ են, որ ես եմ դա այդպես հորինել և կրում էի այդ բրասլետները, հետո անգամ հիշում եմ, որ իմ ընկերները կատակով ես շատ մոտ ընկերուհի ունեմ, ով իմ դասարանից է եղել, ինքը ինձ միշտ պատմում է, ասում է, դու ասում է, դասերին վերցնում էիր, քո զարդերը պատրաստում էիր դասերին հետևում, և դասատները քեզ անցած դուրս էին հանում, ասում էին դուրս արի, դասի ժամանակ աշխարհագրության դասին ինչ ես զարդեր պատրաստում, հետո իրանք, ես իրենց նվիրում էի այդ զարդեր, իրանք արդեն համակերպվել էին, որ ես պիտի զարդեր պատրաստեմ դասի ժամանակ, այլ անգամ չէին էլ բարկանում, դա սովորական էր, ես ուղղակի նստում էի վերջում և զարդեր էի պատրաստում, սա նկուղ է, բայց մենք այսպես իրեն օգտագործում ենք որպես խաղասրահ, այստեղ խաղում են իմ ծնողները և քույրը, ես անկեղծ ասած խաղալ չեմ սիրում, սա իմ քրոջ նկարներն են։ Բայց տեղը բավարարում է, հա, բավարարում է, բավականին հարմար է, իմ քույրը նկարում է, այս տարի ընդունվելու է Թերլեմեզեան, հետո ուզում է շարունակել հենց այդ գծով, 15 տարեկան է, կարծում եմ, որ համոտ ամեն ինչ լավ կստացվի։ Սա ձեր սարքավորումները, կարծում եմ այն ամենայնիվ երգում եք և մեր հարթման որոցը մի հատվածում կերգեք մեզ համար։ Ոյ, չեմ կարծում, որ կերգեմ, բայց երգում եմ այնպես, ես այսպես ասեմ, ես կարծում եմ, որ մի գործ արվում է, պիտի արվի իդեալական, զարդերիս մեջ էլ, ես պիտի իրենք լինեն մաքսիմալ իդեալական, եթե չլինեն իդեալական, ես իրենց չեմ տանի խանութ կամ չեմ վաճարի, իսկ եթե մի գործ պիտի կիսով չապ արվի, ավելի լավա չարվի, ավելի լավա երգեն են մարդիկ, ովքեր, որ արդեն վանտաստիկ երգում են, դա իմ կարծիքն է։ Ձեր մաքսիմում այսպես գերխնդիրը և երազանքը, որպիսի ձեր զարդը ով կրի։ Որպիսի իմ զարդերը կրեն բոլոր այն աղջիկները, ովքեր կցանկանան, ես դրա համար էլ իմ արժեքները դրել եմ մաքսիմալ հարմար, որովհետև ես չեմ ուզում, որ օրինակ աղջիկներին են մինիմալ աշխատավարձով իրենք տեսնեն, ցանկանան և չկարողանան գնել, ես ուզում եմ հասանելի լինեն զարդերը բոլորին, ամենահայտնից մինչև ամենասովորական համեստ։ Իսկ համաշխարհային աստղերից, ում կցանկանաք այ ով հետաքրված լիներ ձեր զարդով և դիմեր ձեզ գներ, կա ինչ-որ մեկ։ Գներ չէ, կուզեի նվիրել, օրինակ համաշխարհային չեմ բերի, օրինակ կբերեմ շատ ճանաչված, ես իհարկե հիմա կարող եմ բերել երգչուհիների կամ դերասանների, բայց մտքիս եկավ Գոհար Ավետիսյանը, ով մեյքափ արտիստ է, ում շատ-շատ եմ ես հարգում իր աշխատասիրության համար, որովհետև ինքը կարծում եմ շատ մեծ բարձունքների է հասել և լավ օրինակ է, մտածեցի իրեն բերեմ օրինակ, որպիսի համել ավելի շատ մարդիկ իրեն տված, որ մի անգամից, հա, ձեր տարեկի աղջիկները երազում են ինչ-որ բան վաճառել մեր ամենահայտնի հայուհուն կամ նրա քրոջը, Կարդաշյանների մասին։ Ես հասկանում եմ, հա, ես իրենց շատ եմ սիրում, բայց ինձ համար օրինակ առաջնային Գոհարն է, հետո նոր Քիմը, որովհետև լավ, այս կողմում կա մի բան, որ ցանկանաք ցույց տալ։ Չէ, այս կողմում էլի նմանատիպ այգի է, ոնց որ եւ այնտեղ սա իրենց ոնց որ։ Ահա, եւ դեպի ուր են գնում։ Դեպի վերևի այգին, հա, այս լանջը ամբողջովին ձերն է փաստորեն։ Այո, ամբողջովին մոր պապիկիս և տատիկիս խնամած այգին է։ Ահա, բարև ձեզ։ Այստեղ գտնվում են իրենք։ Չենք սպասում ձեզ այստեղ տեսնել։
Քիչ առաջ ձեր մասին ենք խոսում, հայտնի արտիստների թորնիկը պաստորեն ձեր ճանապարհ, ձեր ուղին չընտրեց այնուամենայնիվ, ես նրան հիշում եմ Սունդուկյան թատրոնում, միշտ ձեր կողքը, ինչպես եք։ Շնորհակալություն Սուրեն ջան, շատ լավ ենք։ Ես չեմ բանանում համարում, որ ինչով հիմա ինքը զբաղվում է, դա արվեստից այդքան հեռու է, հեռու չի։ Եթե մարդը շնորք ունի, եթե մարդը ինչ-որ բանի հանդեպ տաղանդ ունի, մյուս հարցերում էլ շնորհքով կլինի։ Ու ինքը այդպիսի սիրով ու բանով անում այդ գործը, երբևիցե որևիցե մտքիս մտքով չի անցել, որ ինքը կարող է այդպես բան անի, բայց հետո հուսով էինք, Ալան շատ էր ուզում, որ ասում էր, դե ուղարկենք գնա Իտալիա, կսովորիք, շարունակի։ Հետո պարզվեց, որ ինքը այդ գործը ինչ որ հիմա անում է, շատ է սիրում, այսինքն երեխա ժամանակ դպրոցից ասկսել, մենք չենք էլ իմացել։ Կատակով ես միշտ ասում էի, Անժուր ջան, ասում ես բաները, որ անում ես, ասում եմ, պետք է հոգի դնես մեջը, ասում ես հենց այդ էլ անում եմ։ Ինքը ինձ Արմեն ասում, ինքը ինձ պապիկ չի ասում, Ալային էլ Ալայ ասում։ Լուրջ երեխա է, եթե այդպիսի լրջությամբ ամեն մարդ կարողանա իր գործաները ինչպես որ Անժելան անում է, այն ինչ որ ինքը սիրում է, շատ բանի կհասնեն։ Անժելա, այս բեմում ով է ավելի հետաքրքիր ձեզ համար, ձեր տատիկը թե պապիկը։ Երկուսն էլ չեմ կարող առանձնացնել։ Չէ, երկուսն էլ։ Հիացած եմ երկուսով էլ, որովհետև իրական կյանքում զարմանում եմ ոնց կարող են համատեղել այդպես իդեալական տատիկ, պապիկ, այդպես իդեալական զույգեր, ծնողներ, ու հետո տենց դերասաններ, չեմ հասկանում երբեն ամեն ինչ հասնում։ Օրինակ ինձ համար նախ եւ առաջ ձեր տատիկն է հիանալի դերասանուհի եւ ապա պապիկ։ Ինձ համար երկուսն էլ, երկուսից կա երկու հանճարեղ ներկայացում, պապիկիս ներկայացումից պաշտում եմ Գոյան, իրոք պաշտում եմ, հիմա այդպես չեն խաղում, բայց ես վիդեոն ունեմ, անգամ դա եմ նայում, 2.5 ժամ տևողությամբ ներկայացում։ Պապիկի կողմից ստացված ամենակարևոր դասը ո՞րն է եղել, եթե եղել է։ Տատիկինը գիտեմ։ Շատ-շատ են եղել։ Ինչ կլիներ։ Բայց պապիկիցս միշտ վերցնում եմ աշխատասիրությունը, ոչ թե այդպես խորհուրդ հատվել, այլ ուղղակի նայում սովորում եմ եւ ուժեղ մարդ լինել է ինձ թվում, ա դա ամենամեծ դասն է, որ բոլորը կարող են վերցնել իրենից, ոչ մենակ ես։ Մեզ հետ միասին նաեւ իմ հայրիկն է, ով մեծ օգնություն ունի իմ բիզնեսում, այսպես ասած, եւ կարծում եմ նաեւ խորհուրդներ է տալիս, իմ նաստավնիկն է, ռուսերեն ասեմ, ինձ շատ խորհուրդներ է տալիս, միշտ ոգեր, միշտ դժգոհ է, միշտ ասում է, շատ վատ է, ինչի պատվերը 3 րոպե ուշացրեցիր, եթե մարդ եմ, մենակ եմ ամեն ինչ անում, որ չեմ հասնում, միշտ դժգոհ, միշտ ջղայն, բայց հետո մամայիս ասում է, որ գոհա, մամաս էլ ինձ ասում, ոգեր շնչում եմ։ Վաճարքի գործում օգնում է ձեզ։ Իհարկե, ես ի սկզբանե էլ գտնվել եմ օրինական դաշտում, ինձ խորհուրդներ ա տալիս, որ միշտ պիտի աշխատել օրենքով։ Ինչու միանգամից օրինական դաշտից խոսեցի։ Դե ինքը այդպես ա խորհուրդ տալիս, ասում ա պիտի լինի օրենքով, ջելմյանն էլ միանշանակ օրենքով ա եղել ի սկզբանե։ Բայց եթե օրինակ ասենք, վաճառում եք, մեկ եկավ, հիմա դուք գրում եք ձեր զարդերը, կարծում եմ այս պահին, չէ՞։ Հա, ձեր ընկերուներից մեկը կամ ես, ինձ դուր եկավ ձեր վզնոցը։ Ես դա նվիրում եմ։ Ցանկանում եմ, չէ, ես ցանկանում եմ գնել այստեղ օրինական դաշտը, ոնց կարելի է այսպես ֆիքսել։ Ես դա նվիրում եմ, ես իմ ընկերուհիներին, իմ հարազատներին, մանավանդ իմ հայրիկի տուն մտնող մարդկանց, բաց մի առաջ միշտ նվերները։ Ձեր եղբայրն է։ Իմ եղբայրն է, Ռուսաստանից է եկել, ես իրան շատ կարոտել էի, մենք 7 տարի չէինք տեսնվել, Ռուսաստանից եկավ եւ որոշեց մնալ, որովհետեւ ամեն լուրջ, ինչու՞։ Հողը կանչում է։ Դե ոնց որ քուրս ասեց, հողը կանչում է, այստեղ կյանքը ավելի խաղաղա ու միապաղաղ։ Թե այսօրվա Ռուսաստանի իրավիճակ, այսպես էդ էլ կարա լինի։ Խնդիրները, որոնք որ հատկապես այդ ձեր դիմաց համակարգի չեմ տեսնում, միգուցե կապ ունեք այս ամենի հետ։ Հա, ունենք։ Բոլոր, հա, IT-ից նիկեք։ Digital marketing։ Ընդ, մոտավորապես այդ փաստն խնդիրներ են ընդեղ ցակը եկել եք։ Չէ, այնքան չէ, ես էտեղ եկել եմ մենակ իմ այդ օտպուսկի ժամանակ, բայց այնքան քիչ էր ժամանակը ստեղի, որ որոշեցի մի քիչ էլ մնամ։ Ու ամեն անգամ դեպի երկու անգամ ավելացնելով ոնց հետ սիրահարվեցի Հայաստանին։ Ուրեմն այսպես բարձրանում ենք, տատիկս ու պապիկս այնտեղ սարքել են
Ինչու ես Ալլա եւ Արմեն ասում։ Ես։ Որովհետեւ իրենք են ինձ պահել մեծացրել եւ մանկուց եղել ենք ընկերների նման, ավելի շատ։ Դրա համար իրենց ասում եմ Ալլա եւ Արմեն։ Համել մենք այնքան հարազատ ենք, այնքան մոտ ենք պապիկը ու տատիկը, մի տեսակ չեմ հարմարեցնում իրենց։ Իրենք ձեզ համար միշտ երիտասարդ են, փաստորեն։ Միշտ, միշտ երիտասարդ են, միշտ շատ սիրելի, շատ հարազատ օրինակ են։ Ուրեմն այստեղ շատ եմ սիրում, բայց ավելի վերև նաև կա բիսետկան, ոնց են ասում։ Տաղավար։ Տաղավար, այո, պատրաստել է տատիկս եւ պապիկս պատրաստել են տաղավար։ Այնտեղ սիրում էինք սուրճ խմել, տեսարանին նայել, որովհետեւ տեսարանը շատ գեղեցիկ է, այնտեղից ավելի լավ է երևում։ Կարող ենք բարձրանալ, եթե ցանկանում եք։ Մի բաց ցույց տվեք։ Եկեք էս։ Եվ նաև, քանի որ այստեղից այս գեղեցիկ տեսարանն է, լանջերը, ինձ հետաքրքրի, դուք սիրում եք մեր երկիրը, եւ եթե սիրում եք, ապա ո՞րն է պատճառը։ Հիմա կասեմ։ Ուրեմն սա այդ տաղավարն է, որտեղ մենք սրճում էինք։ Սրանք այն հարմարանքներն են, որոնցով ջուր են տեղափոխում, իհարկե։ Ջրի խնդիր կա այստեղ։ Ջրի խնդիր ուղղակի շատ բարձր է, այս ամբողջ սարը մենք վերցրել ենք։ Ահա, պոմպով եք փաստորեն ջուր բերում այստեղ, հա, երևի։ Նաև էսպես, այո, նաև էսպես ենք ջուր բերում։ Տատիկս եւ պապիկս այստեղ մի քանի անգամ ընկել եմ, այնպես որ զգուշ բարձրացեք։ Մենք սովոր ենք այսպեսի տեղեր բարձրանալու։ Գեղեցիկ վարդեր։ Այո, տատիկս շատ էսիմ, տատիկիս վարդերն են, ներքևում էլ կան։ Տատիկիս, սա տեսեք, բերկ պիտի տա, շուտով։ Ծիրան է կարծես։ Այո, ծիրանի։ Ահա, այն ամենայնիվ իմ հարցը անպատասխան մնաց։ Այո, ես շատ եմ սիրում, որովհետև իմ մեջ հայրենասիրությունը մանկուց են սերմանել։ Եվ հանճարներից մեկը բանաստեղծություն ունի, քեզ դաղեցին 100 անգամ, բայց 1000 անգամ իմ սիրտը խոցվեց, այսպես ասեմ, չեմ խոսի իմ սիրո մասին, հայրենիք իմ խենդ, բայց իմացիր, որ քեզ դաղեցին 100 անգամ, բայց 1000 անգամ իմ սիրտը խոցվեց, այդքանը կասեմ։ Բարձր։ Սիրո մասին։ Կարո՞ղ ենք հիմա միասին տեղափոխվել դեպի ձեր խոհանոց։ Իհարկե կարող ենք։ Ցանկանում ենք նվիրել ձեզ։ Մեծ սիրով, համեցեք։ Դե գնացինք դեպի խոհանոց։ Անժելա, սուրճ սիրում եք ըմպել։ Իհարկե, շատ եմ սիրում, իմ տարերքն է սուրճը։ Ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճը իր համային որակական հատկանիշներով, ինչպես նաեւ անհամեմատ մատչելի գնով բացահայտում կլինի էսպրեսո սուրճի սիրահարների համար։ Ներկայացնեմ Տորաբիկա կապուչինը 3-1-ում լուծվող սուրճը, որը ունի 100% բնական բաղադրիչներ եւ իհարկե համային յուրահատուկ եւ անմոռանալի հատկանիշներ։ Coffee Joy թխվածքաբլիթ իր արտադրման տեխնոլոգիա եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Սուրճ 3 աշխարհամասերից սիրով նվիրում ենք ձեզ, Անժելա։ Շնորհակալ եմ շատ, մեծ սիրով կօգտագործեմ, շատ ուրախ եմ։ Անժելա։ Այո։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ։ Համ, որն արտնասնում է ախորժակ։ Սլաբադա բուսայողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փողում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Այս ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների սլաբադարը վածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Խորհուրդ եմ տալիս օգտվել սլաբադա ապրանքանիշից, Անժելա։ Շնորհակալ եմ, շատ սիրով կօգտվենք։ Անժելա, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ պատհետավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ձեր ուշադրությունը հրավիրեմ 100% բնական կակաոյի վրա, որը յուրատու կամ եւ բուր կաորթի յուրաքանչյուր թխվածքի նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեզ համար։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է, շատ որակով, շատ համեղ։ Հիշում եք Անժելա Կարքախոսը Մարանիկի։ Իհարկե, ընտրալ հատիկ համի գաղտնիք Մարանիկ։ Բրավո, բրավո, սիրով նվիրում ենք։
Շնորհակալ եմ շատ, մեծ սիրով կօգտագործենք մանավանդ կակաոն ես թխվածքների մեջ անպայման մեծ սիրով կներառեմ։ Անժելա, եւ ձեզ եւ բոլոր աղջիկներին եւ կանանց, ովքեր մազերի գույնը ցանկանում են փոխել եւ հաճախ փոխում են, խորհուրդ եմ տալիս օգտվել պրոֆեսիոնալ ներկերից, խոսքը վիզաժ քարի մասին է։ Այստեղ նաեւ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ, անպայման կօգտագործեմ, որովհետև ես հաճախ եմ փոխում մազերիս գույնը, վստահ եմ ինձ պետք կգա։ Զարդերի պես հաճախ, թե չէ։ Զարդերի պես չէ, բայց առհասարակ սիրում եմ փոփոխությունները էջի համար անել։ Վիզաժ կալեր։ Շնորհակալություն։ Ահա, շարունակենք։ Շարունակենք։ Մենք գտնվում ենք ձեր խոհանոցում, դե պատմեք ձեր խոհարարական ունակությունների մասին, եթե կան այդպես։ Այո, ես շատ համեղ թխվածք եմ պատրաստում, շատ սիրում եմ թխվածք պատրաստել, դե ինքս էլ քաղցրակեր եմ։ Ուտելիք միանշանակ կարողանում եմ պատրաստել, տիրապետում եմ, բայց այդպես մեծ սեր չունեմ ուտելիքի նկատմամբ, ավելի շատ քաղցրեղ եմ սիրում պատրաստել։ Ձամեր խոհանոցն է, այստեղ հիմնականում շատ լինում են հայրական տատիկս, մայրիկս, հիմնական իրենց տեղը այստեղ է, որովհետև հայրիկս ավելի շատ գտնվում է Մաղալի դիմաց, հա դուրս գանք։ Հա, դուրս գանք, այս հատվածը բացի։ Հայրիկս ավելի շատ գտնվում է մաղալի մոտ, սիրում է պատրաստել խորոված, այստեղ պատրաստվում է փլավներ, ուզբեկական, կարծեմ այդպես էր, խաշլամա եւս, սա թոնիր է։ Պարզ է։ Լավ, շատ հետաքրքիր միջավայր է այստեղ։ Այստեղ սուրճ ենք խմում, ես սառը սուրճի մեծ սիրահար եմ, հանգստանում ենք։ Կարծում եմ մեր նվիրած լեբո սուրճը երկար ժամանակ ձեզ կգոհացնի և կշարունակեք օգտվել լեբո սուրճից։ Գնանք ներս։ Այո, գնանք ներս։ Անժելա, սորաբար հյուրեր գալիս են ձեզ մոտ այստեղ։ Հյուրեր, այո, հիմնականում շատ-շատ հյուրեր ենք մենք ունենում, որովհետև… Սոտ տղա եք կարծաղիքներով նկատ բարան ձեզ։ Իմ ընկերն է, ում ես շատ սիրում եմ, Հովսեփ։ Ես այդ պատրաստում էի հարց հնչեցնել, արդյոք չեք պատրաստում ընտանիք կազմել կամ… Պատրաստվում եմ, աստված առաջ։ Որտեղ եք ծանոթացել։ Մենք ծանոթացել ենք 4 տարի առաջ, իմ ընկերուհու եղբայրն է։ Այդպես։ Բրավո, դե կարծում եմ ձեզ չխանգարեմ, շատ հաճելի էր։ Մենք 20 րոպե ժամանակ տրամադրեք, կվերջացնենք, կշփվենք։ Ահա։ Էս ծատում եմ։ Ծաղկաման կա էս։ Ծաղկամաներ, էս ծաղկամանները հատուկ կան, որովհետև շատ մեզ։ Անժելա, էս ձեր ընտրյալը միշտ ծաղկներով է գալիս։ Առհասարակ սիրում է այսպիսի բաներ, այո, անակնկալներ, ոչ թե հարցը միայն ծաղիկներ են, այլ սիրում է անակնկալներ։ Աղջիկները երկու մասի են բաժանվում, ոմանք շատ սիրում են ծաղիկներ ստանալ, իսկ ոմանք ոչ, ձեր դեպքում։ Ես իրեն եմ սիրում։ Բրավո։ Իր հետ կապված ամեն ինչ։ Պարտադիր չէ ծաղիկներ ել։ Բացարձակ պարտադիր չէ, եթե նվիրում ա ծաղիկներ, շատ ուրախանում եմ, եթե նվիրում ա մի հատված, շատ ուրախանում եմ, եթե չի նվիրում ոչ մի բան, և նա իրան շատ եմ սիրում։ Այս հատվածում ինչ է տեղի ունենում, ինչ է կան։ Ուրեմն այս հատվածում դա էի ուզում ասել, հենց շատ հյուրեր են գալիս այստեղ, որովհետև ամառանոցը հենց պատրաստվել է այդ նպատակով, որպեսզի շատ մարդիկ հյուրընկալվեն, հայրիկս և մեր ընտանիքը առհասարակ շատ հյուրընկալ է, և մենք իդեպ շատ մտերիմ ենք մեր բարեկամների հետ ևս, սա նվիրել է հոր եղբայրս օրինակ, կնոջ հետ։ Սա մեր պատշգամբն է, ամենաշատը ես մեր տանից սիրում եմ այս պատշգամբը, այստեղ նստում ենք, վայլում ենք, որովհետև սա, այո, եղբայրս այստեղից աշխատում է, սա ինձ համար լրիվ ուրիշ աշխարհ է, այս ճոճանակը իդեպ նոր ենք ձեռք բերել, հայրիկս շատ է սիրում ճոճանակներ, այսպես այնտեղ էլ տեսակ գամակը։ Կարող եմ ենթադրել, որ այստեղ եք ոգեշնչվում, հա, նոր զարդի դիզայնի
Առհասարակ այս տարածքում ոգեշնչվում եմ, այո, ճիշտ եք կարծում, որովհետև նախ ձեզ մի բան ասեմ, շատ տրենդի մեջ են գույները, մալինվի, կանաչ, կապույտ իր երանգներով դեղինը, եւ հիմնականում տեսեք, օրինակ բնության գույները, դե կանաչը դա հենց բնությունից վերցված գույն է, եւ որ նայում ենք գույների խաղը շատ հետաքրքիր է, որը նաեւ օգտագործվում է ոչ մենակ զարդեր պատրաստելու, այլ նաեւ միասին կրելու հետաքրքիր ֆոտոներ Instagram-ի համար ստանալու, որտեվ հիմնական Gelmian Instagram-ով ես շատ եմ աշխատում էջի վրա, ու հենց ես եմ սիրում աշխատեցնել, չեմ սիրում, որ SMS, SMM անողներին չեմ վստահում։ Քանի հետևորդ ունեք, շատ են։ 15,000 հետևորդներ են, բոլորը իսկական են։ Կարող էին լինել ավելի շատ, հուսով եմ կլինեն ավելի շատ, բայց ով էլ որ կա, շատ սիրում եմ, շատ կարևոր դեր ունեն իմ համար յուրաքանչյուրը, բոլորի հետ իդեպ շփվում եմ ես, կապի մեջ եմ, բոլորի նամանավանդ պատվիրատուներին եմ շատ սիրում։ Քանի որ խոսեցինք Instagram-ից, այո, ես կարծում եմ, որ մինչև մյուս հարցին անդրադառնալը, այստեղ տեղին է հիշեցնել մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.mk-ը, եւ կարող են նաեւ միանալ մեր Instagram-ի էջին եւ հետեւել մեր մոտակա ցուցիչների մասին եւ ընդհանրապես մեր մասին ամբողջությամբ ինֆորմացիան այնտեղ կարող են գտնել։ Շարունակենք։ Այո, իհարկե։ Ես կարծում եմ, որ առաջին հարգում կարծեմ այս կողմում սենյակ կարծվածացեցինք։ Այո, այդ կողմում։ Դավիթը շտապում է երկրորդ հարգ բարձրանալ, բայց ես այստեղ սենյակ եմ տեսնում։ Սա հայրիկիս ծնողների սենյակն է։ Քույրս է նկարել նկարը։ Հարազատ քույրս Ալա է անունը։ Նա է նկարել, սա տատիկիս պապիկիս սենյակն է։ Կարծում եմ, որ տեսարանը հիասքանչ չէ նաև սենյակից առավոտյան սուրճի հետ։ Ինչ թվում է շատ լավ է։ Լավ։ Գնացինք առաջ, այնտեղ էլ դուռ եմ տեսնում, այդ դուռը է տանում։ Ուրեմն մեր տանը, եթե ուշադրություն դարձնեք, ամենուրեք կան աստու հետ կապված աղոթքներ, այստեղ էլ կա, այնտեղ էլ կա։ Մենք շատ աստվածապաշտ ենք, ընտանիքով է այդպես, ինչպես որ բոլոր հայ քրիստոնյա ընտանիքներում պիտի լինի։ Մեր տանը եւս կա նաեւ աստվածաշունչ, այստեղ է գտնվում։ Գտնվում է այս մասում, մեզ նվիրել են, քանի որ տեղյակ էին, որ մենք շատ աստվածապաշտ ենք, կարծում եմ ամենալավ նվերներն են։ Իսկ դուք սորաբար ինչ գրականությունից եք օգտվում, ինչ գրքեր եք կարդում, կա սիրելի երկնակներ։ Ես պոեզիայի մասին խոսեցինք։ Ես հիմնականում, եթե գրականություն, ապա նախընտրում եմ պոեզիա։ Իհարկե նաև գրքերել եմ միանշանակ կարդացել, որովհետև նախ ուսման տարիներին պարտադիր բնույթ է կրում, բայց դրանից հետո պատվի համարն եմ շատ։ Սիրվան Վադը, հա, ձեր պապիկը հիանալի մարմնավորել է այդտեղ։ Հա, այ դե իմ պապիկը։ Ամեն դեր իր մոտ լավ է ստացվում։ Ուր են գնում։ Սաքուրիկի սենյակն է։ Ես իրեն խնդրում եմ, որպեսի հումքերս բերեմ այստեղ եւ այստեղ պատրաստեմ, քանի որ իմ սենյակում այդքան էլ հարմար չէ, իսկ այստեղ շատ հարմար է։ Ուրեմն սա դե պատմեք ձեր նախ բրենդի մասին։ Սա իմ հորինած չոկերներն են։ Իդեպ GLMI-ի զարդերը ես եմ հորինում, ինձ համար դա շատ կարևոր է, ես երբեք չեմ վերցնում, չեմ կրկնօրինակում, ես եմ հենց որոշում, որ ինչ պիտի լինի, սա մատերիալներն են, տեսեք ուրեմն։ Իսկ անվանումը ով է մտածել եւ որտեղից ցակել։ Անվանումը ես եմ մտածել, 15 տարեկան ժամանակ բացեցի Edge-ը առաջին անգամ։ Մի շատ իմ սիրելի մեյքափ արտիստներից մեկը ինձ գովազդեց եւ Edge-ը սկսեց ակտիվանել այդ ժամանակ, վաճառք ունեցա, կարծում եմ 100-ից 150,000 դրամի, չեմ հիշում ուղղակի 100-ը թե 150, եւ դա ինձ շատ ոգեշնչել էր, որ ես 15 տարեկանում կարողացել եմ գումար աշխատել նրանով, ինչ որ ես այդքան սիրում եմ։ Եվ ինչ արեցիք այդ առաջին վաստակած գումարով, ձեր քրտինքով վաստակած։ Ես հիշում եմ, որ
ծախսեցի ընտանիքիս վրա ու առել էի քաղցրավենիքներ, այդ հենց իմինա, այդ առաջին, այդ 10-ից 20 000 դրամով, բայց հետո չեմ հիշում ինչպես ծախսեցի, տենց չեմ ֆիքսել, բայց հիշում եմ, որ դենց շատ ոգեշնչել էր, որ վաճառքը ապահովել էր։ Այս հիմա վաճառքը ինչպես է ձեզ մոտ։ Հիմա փարկած լավն է Հայաստան, եւ ի դեպ որտեղից կարող են գնել նրանք, ովքեր որ դիտում են մեր հաղորդումը, եւ ներկայացված է 3 խանութ սրահում, կշեշտեմ 2-ը, Զրում խանութ սրահը, Սարյան 25/5, շատ եմ սիրում այդ խանութը, այդ խանութի տիրոջ հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ, ինձ համար շատ կարևոր են մարդկային հարաբերությունները, եւ ինչքան էլ որ դա գործ է եւ բիզնես է, ինձ համար առաջնայինը ես պիտի խանութի այդ մենեջերների կամ տերերի հետ լավ հարաբերությունների մեջ լինեմ, որպեսզի ինձ հաճելի լինի իրենց հետ աշխատել։ Մյուս խանութ սրահը կորսետ բուտիկ է կոչվում, Սայատնովա 19 հասցեում է գտնվում, այնտեղ նոր եմ ներկայացրել, էլի կան խանութներ, մի խանութ էլ կար, Made խանութ սրահն է, չգիտեմ տեղյակ եք թե ոչ, հայկական բրենդներն են առաջ տանում, իրենց հետ էլ եմ աշխատել։ Միանգամից հիմա հեռուստադիտողի մոտ հարց առաջացավ, հա՞, նվազագույնը ինչ արժի և գները մինչև ուր են բարձրանում։ Ուրեմն սկսվում է 7000 դրամից։ Ահա, մա չէ։ Այո, շատ, օրինակ էս ինձի մեկ չոկերը արժե 7000 դրամ։ Ահա։ Բոլորը առանձին են վաճառվում, այդպես եմ դրել, որպեսզի բոլորը կարողանան ձեռք բերել, իսկ ամենաթանկը 25000 դրամն է։ Դա ամենա բարձր, այո, բայց կարծում եմ, երբ որ արդեն շատ ավելի ընդլայնվեք եւ այսպես ձեր բրենդը դառնա շատ հայտնի, արդեն միլիոններ կարժենա, նպատակը դա է, չէ՞։ Նպատակը ես շատ երազում եմ ունենալ իմ անձնական խանութ սրահը, ի դեպ այդ որ ասեցիք, ովքեր են գրում զարդերը, կարող ենք ընդհատել, հիմնականում ամենաշատը, ի դեպ, ովքեր են գրում ասվածից, ոգեշնչվել եմ, գնանք իմ սենյակ, հետո ծնողներիս, սա իմ սենյակն է, իմ սենյակը միշտ ես վիճակում է, որովհետև ես ամեն օր դուրս գալուց պիտի իմ զարդերը լինեն մաքսիմալ, ոչ թե մինիմալ, այլ մաքսիմալ, որովհետև ես սիրում եմ, որ այդպես ճոխ ներկայանամ, որ իմ էջում էլ, քանի որ մոդելը ես եմ, նաև ես եմ, իհարկե աղջիկներ էլ կան, սիրում եմ, որ աղջիկները տեսնեն, որ կարող են կրել եւ շատ զարդեր, եւ դա էլ լինի գեղեցիկ, որ մինիմալը պարտադիր չէ։ Ահա։ Իմ զարդերից հայտնի մարդկանցից, ով առաջինն է գրել, դա Վիկա Մարտիրոսյանն է, ումից ես նախ շատ ոգեշնչվում եմ, որպես աշխատասեր, ուժեղ, նպատակասլաց կին, ով ինձ շատ ոգեշնչել է իմ զարդերը գրելով, եւ տեսնում էի իր հակ շատ ինձ երջանիկ եւ ոգեշնչված էի զգում, շատ շնորհակալ եմ իրեն, միշտ հիշում եմ։ Շատ տղամարդկանց համար նախատեսված զարդեր կան։ Անկեղծ ասած, ոչ։ Ինչու՞։ Այսօր թևնոցներ շատ մոդայիկ է, տղամարդիկ թևնոցներ գրում են։ Ճիշտ եք ասում, բայց ես չեմ պատրաստում, որովհետև իմ ֆորմատը ավելի շատ աղջիկներն են, կանայք են, այսպես ավելի կոկետ կանանց համար եմ ոնց որ պատրաստում, եւ բացի դա էլ այն խանութները, որտեղ ես ներկայացված եմ, հիմնականում կանացի են միայն, տղամարդկանցն էլ այդպես չէր աշխատի, կարծում եմ։ Իմ սենյակում անելու ոչինչ չկա, որովհետև իմ առհասարակ իմ կյանքի եւ ամեն ինչ հետ կապված մենակ զարդերն են, այստեղ միայն դա կարող եմ ցույց տալ։ Լավ, արթնացակ եւ այսպիսի բազմազանության մեջ ինչպես է կարողանում ընտրություն կատարել, եւ օրինակ այսօր դուք գրում եք սև հագուստ, եւ ինչպես ընտրել, տրամադրությունը կապ ունի, շապատվավորը կապ ունի, եղանակը։ Ես առաջ, երբ Ջելմյան այսքան ճանաչում չուներ, ես հիմնականում գրում էի սև հագուստ, ես սիրում էի սև
հագուստ գրել, իսկ հետո երբ որ արդեն հասկացա, որ edge-ի ժիլերը օրինակ ընկնում են top, ես հասկացա, որ շատ կարևոր է գրել գույնս գույն հագուստ, այսինքն դա ևս մարդկանց ձգում է, ուղղակի այսօր հագել եմ սև, որովհետև ուզում էի ակցենտը լիներ զարդերի վրա, իսկ ինչպես եմ ընտրում, այսպես ասեմ, լինում է, որ չեմ կարողանում ընտրել եւ 5 տարբեր չոկերներ ես այդ օրվա ընթացքում կրում եմ, մի ընկերուհի ունեմ, իրեն շատ եմ սիրում, միշտ ասում է, այսպես որ կրում չեմ հասկանում, օրինակ ես որից կգնեի հատ-հատ օգտագործիր, որ համ մարդկանց ովքեր տեսնում են edge-ը ավելի պարզ լինի, համ ոնց որ իրական կյանքում տեսնողներն էլ հասկանան, բայց ես ուղղակի այդպես շատ եմ խառնում զարդեր, օրինակ տեսեք, այսպես էլ որ դրածա, ես կարող եմ օրինակ սա եւ սա միասին կրել, այդքան տարբեր, այսինքն եւ դա ինձ համար լինի նորմալ, հիմնականում ի ուրախությունս ինձ ճանաչում են մարդիկ, աղջիկները հիմնականում շատ են ճանաչում եւ իրենք միանգամից են հասկանում, որ GSGL-ն է, մել չեն մտածում ինչի է այսքան զանազան մարգարիտների հետ է կստեղծագործում, այո, դա բնական մարգարիտներ են, բայց հիմնականում ֆիքսված տեսականին, որը ամենաշատն է վաճառվում, այս տեսականին է, որովհետև իրենք նոր են, իսկ ինչ նոր կոլեկցիան միշտ ավելի շատ է, չէ, վաճառվում, քան նախորդիվ, չնայած ձեզ մի բան ասեմ, մարգարիտները միշտ են տրենդի մեջ եւ միշտ չեն հնանում, տատիկիս ժամանակվանից սկսած եւ դեռ ավելի շուտ տրենդային են եղել եւ իրենց էլ որ ձեռք են բերում, կարող են շատ վստահ դնել, որովհետեւ հաջորդ հարցը սենց կապված էր տարիքային այսպես սահմանափակումների մասին, ովքեր են ավելի շատ հետաքրված, որ տարիքի կանայք։ Նայեք, ուրեմն այստեղ զարդեր ունեմ, այստեղ զարդեր ունեմ, ուրեմն իրենք այն ոճերի են, որոնք կարող են համ կրել ջահել աղջիկները, այս չոկերները գունավոր, համ օրինակ 30 կամ 40 տարեկան կանայք, այս չոկերների մասնակցում խոսքը, որովհետև հիմա շատ մոդայիկ են գույներ կրել եւ մարդիկ, ովքեր օգտագործում են գույնս գույն պիջակներ, օրինակ իրանց հագուստի հետ շատ համահունջ է լինելու, եւ օրինակ արջուկները նախատեսված էին ավելի շատ այնպես 17-ից մինչեւ 22 տարեկան աղջիկների համար, բայց մինչեւ 30 տարեկան մինչև 33 տարեկան անգամ գնում են, որովհետև ուղղակի տրենդի հետ է կապված, դա կարծում եմ ուղղակի մոդայիկ է եւ դրսում էլ տեսնում են, որ աղջիկները այդպես օգտագործում են ոչ մանկական զարդեր, այդ կարծում եմ դուք չեք ուսումնասիրել, չգիտեք, բայց հիմա ոնց որ մակակա զարդերը ավելի տրենդի մեջ են մեծերի շրջանում, հասկացա, դեպի ուր են գնում, ուրեմն սա ծնողների սենյակն է, մայրիկիս եւ հայրիկիս նկարն է սա։ Մայրիկս այսօր տանը չէ, քույրս քնության է։ Սա իմ մայրիկն է։ Մեր երկրորդ ամենաշատ գրողը ձեր զարդերի, դա ձեր մայրիկն է։ Չէ, հենց այդ մայրիկը ինքը զարդեր չի սիրում գրել։ Ինչու՞։ Չգիտեմ, ինքը միշտ չի սիրել զարդեր, ինքը դաշնակահար է մասնագիտությամբ եւ իրան շատ անհարմար է, որովհետեւ ինքը աշխատում է Ռոմանոս Մելիքյան ուսումնարանում, ինքը երբեք կյանքում զարդեր չի գրել, ոչ մատանիներ, ոչ թևնոցներ, ոչ ժամացույց, ինքը ոչ մի բան չի գրել, մանկուց ի վեր է այդպես եղել, դրա համար ինքը չի գրում, բայց քույրիկս մեծ սիրով գրում է եւ իմ զարդերն է սիրում վերցնի, ոչ թե այն, որ ես իրեն նվիրել եմ, այլ հենց իմ, ինչ որ իմն է ինքս իմ մոտ, դա վերցնի գրի, ես էլ դա մեծ սիրով տալիս եմ, ես առասարակ շատ եմ սիրում իմ զարդերը նվիրել իմ ընկերուհիներին, այդ ինձ համար շատ կարևոր է, որ հենց դա լինի նվեր, որ ավելի ջերմություն փոխանցի դա իրենց գրելուց, որ իրանք այդ միտքը հիշեն, որ ես դա իրենց նվիրել եմ, եւ ամենակարևորը ես փոխանցում եմ զարդերին սեր, դա ինձ համար առաջնայինն է, դրա համար GLMI-ի հենց լոգոյի մեջ գրած է Made with Love, որը անգլերենից թարգմանաբար նշանակում է պատրաստված է սիրով։ Ահա, կան համաշխարհային հայտնի կանայք, ում հետևում եք եւ այդ նրանք իսկապես լավ տիրապետում են զարդեր գրելու մշակույթին եւ հասկանում եք, որ այո, այ շատ ճիշտ համադրություն էր եւ այլն։
Ձեզ այսպիսի բան ասեմ, ուրեմն մինչև նայում ենք, որ անգամ երբ որ նայում եմ Ռուսաստանի առաջին ալիքը, օրինակ այնտեղ, որ Լյուբով Ուսպենսկայան է ելույթ ունենում, անգամ իրենից սկսած լավ զարդեր են գրում և օրինակ կարող եմ վերցնել, ինչ պատրաստ եմ, մինչև ամբողջ ռուսական շոու բիզնեսը, իդեպ այն, որ ռուսական իրենք այսպես բլոգերներ են, մարդիկ իրենց այսպես ծիծաղելով են նայում, բայց իրենք էլ շատ ճաշակով բաներ են օգտագործում և կարելի է դա էլ վերցնել, մինչև դե իհարկե Աննի Տրեպկոն օրինակ ֆանտաստիկերի զարդեր է գրում Իտալիայի բեմից, մի խոսքով բոլորից կարելի է վերցնել և սովորել։ Ես օրինակ հետևում եմ Սապչակին և նա շատ լուրջ ուշադրություն է դարձնում թևնոսներին, զարդերին և հա, ինքը հիմա մեծ զարդեր է գրում, այո, ես էլ եմ շատ հավանում։ Տեսնում ես, որ նոր զարդ է գրում։ Այո, ես էլ եմ շատ հավանում։ Սա ինչ սենյակ է, ում համար է նախատեսված։ Սա ուրեմն սրանք էլի քույրիկիս նկարներն են, սա իմ Ալլա և Արմեն տատիկ-պապիկի սենյակն է։ Եվ նաև երբ հյուրեր են ունենում, ևս կարողանում են ննջել այստեղ։ Սա ձեր խաղալիքներն են։ Սա, այո, իմ և քույրիկիս մանկության խաղալիքներն են։ Իդեպ ձեզ մի բան ցույց տամ, սա այս խաղալիքը նվիրել է պապիկս, քույրիկիս է նվիրել, դրա համար ես այն պահել եմ։ Ցույց կտանք, կառանձնացրեք։ Արմենն է նվիրել պապիկիս, դրա համար ես այն պահել եմ, շատ եմ սիրում։ Սա իմ մանկության խաղալիքն է, սա էլ է իմ մանկության ամենասիրելի խաղալիքներից։ Ես մանկուց եղել եմ շատ կապվող և ես ինչ-որ խաղալիքի հետ, որ կապվում էի, հետո շատ դժվար էր լինում ինձ այդ խաղալիքից բաժանվել։ Իմ ամենասիրելի խաղալիքը, դա անգամ ինչ-որ Սանյա էր անունը, չգիտեմ ինչի էի այդպես որոշել, որ պիտի լինի իր անունը, դա մինչև այսօր պահել եմ, ուղղակի տեսքը այնպես ինչի, որ բերեմ այստեղ։ Բայց իրեն էլ եմ շացում, սա քրոջս նկարածն է ևս, մանրանկարչություն է, մեր ամբողջ տանը և մեր Երևանի տանը ևս իր նկարներն ենք փակցրել։ Ուր է տանում այդ դուրը։ Սա սանհանգույցն է, կարող եմ ցույց տալ, եթե ցանկանաք, բայց ցույց տալու բան չկա, կարծում եմ։ Կարիք չկա, կարծում եմ։ Այս հարկում այսքանը։ Այս հարկում այսքանը, այս հարկում լինում ենք ավելի քիչ։ Սա Վենետիկից ենք բերել այս դիմակը։ Վենետիկում քարերի և հումքի կարծում եմ անսպառ առաջարկը։ Այո, Վենետիկում ֆանտաստիկա էր, ես անգամ ինձ ոչ թե գնել էի պատրաստելու համար, այլ գնել էի օգտագործելու համար, մի հատ մեծ վարդագույն մատանի էի գնել և շատ էի սիրում այդ մատանին, այդ ժամանակ 16 տարեկան էի, ընկերներս ասում էին այս մատանին շատ մեծ է, ինչի համար ես դու կրում, բայց ինձ շատ դուր էր գալիս դա, ես զարդերի մեջ միշտ սիրում եմ այդպես մեծ, օրինակ կարծում եմ ես ցուցամատիս մատանին լա համեմատաբար մեծ, բայց ինձ դուր գալիս է։ Ես կարծում եմ, որ կարող ենք սահմանափակվել այսքանով, պապիկին հարցուն էի ձեր, բայց չգիտեմ, հիմա կտեսնենք, կպատասխանի իմ հարցին, թե ոչ, պրովոկացիոն հարցին։ Նախևառաջ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել, պարոն Մարության, հիանալի թորնիկ ունեք, անսպասելի էր մեզ համար, իդեպ հասկացա, որ տեսախցիկի դիմաց առաջին անգամ էր, պրոֆեսիոնալ, բայց այ ժառանգել է տաղանդը և ունակություններ աշխատել տեսախցիկի հետ, շատ լավ խոսում է և շատ լավ կարողանում է ներկայացնել, բայց վերևում մի հարց տվեցի, ասացի, ինչու տղամարդկանց համար, օրինակ, չեք ստեղծագործում, միթե ցանկություն չկա պապիկին ինչ-որ մի թևնոց նվիրել, ինչ եք կարծում, պարոն Մարության, ճիշտ եմ, թե ոչ։ Միջելը շատ խելոք բան է ասում, գիտե, դե Սուրենը միշտ հատենց խելոք բան էր ասում, իսկ ինչ չես ուզում տղամարդկանց էլ քաշես, ներգրավես էդ։ Հատկապես, որ ձեր կյանքում տղամարդ է հայտնվել, նա ցանկություն չունի նվեր ստանալ։ Ես, իդեպ, զարդեր չէի պատրաստում, բայց իրեն նվիրել էի։ Դե ուրեմն անում է։ Ձեզ համար կարծում եմ ինչ-որ զարդ կպատրաստի ձեր թորնիկ։ Ինքը արդեն զարդ է ինձ համար, հավատացնում եմ քեզ, ինքը շատ, ինքը իմ առաջի թորնն է, որին մենք շատ ենք սիրում, ընդհանրապես բոլորին ենք սիրում, բայց դե առաջինը գիտես, առաջինն է էլի, որ ճանապարհ է բացել դեպի այդ աշխարհը։ Սուրեն, շատ շնորհակալ եմ քեզնից, որ դու եկար, նկատեցիր մեր երեխուն, ես միշտ մտածում էի, որ չխառնում եմ, հավատացնում եմ քեզ, ասում եմ, ինքը կան է, ինքը խելոք աղջիկ է,
ու ուրիշ հարցերում էլ որ հանկարծ մի բան ասում, ասում եմ, դե մի բան ասա, բան Անժելային, ասում եմ, դուք հանգիստ եղեք, ասում եմ, ինքը իրան կգտնի, ինքը իրան կանի։ Ու այդ պատահական չի, այդ շատ բարդ բան է, որ տենց հզոր բանից հրաժարվել է, ինքը հիանալի է երկում, անկեղծ եմ ասում։ Ոսմ չէ, ես պիտի սրանով զբաղվեմ։ Թող զբաղվի, հետո էլ հետ կգնա այնտեղ։ Շնորհակալություն, մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Մենք մի բան կգտնենք զբաղվելու, ես առելի հայատում։ Բայց դե գիտեք ինչ, արեք մի հատ sense բան անենք, մի քիչ ոտներդ կախ գցեք, այս կամերան անջատենք, մի երկու լուրջ խոսակցություն ունեմ ես ձեզ հետ։ Սեղանի շուրջ։ Ստեսություն։ Այս ստեսությունը արի անենք, ստեսություն։ Դավիթ, այո, սուրեն։ Հետաքրքիր անակնկալ էր հանդիպել Արմեն Մարությանին եւ նրանք մեզ չէին սպասում արեցին։ Այո, եւ Ալա Վարդանյանին մի ամբողջ կյանք ենք անցել միասին եւ կարծում եմ երբ մեզ հյուրասիրում էին հաղորդման նկարումից հետո շատ եւ շատ դրվագներ հիշեցինք մեր համատեղ ճամփորդություններից, փառատոներից։ Հետաքրքիր հանդիպում ստացվեց։ Շնորհակալություն Անժելային, ինչպես նաև պարոն Մարությանին եւ Տիկին Վարդանյանին ջերմ հյուրընկալության համար։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք խաղացամ։ Ցտեսություն։